Վանաձորի պետական մանկավարժական ինստիտուտի 18-րդ համագումարն է, հնչում են նախ Հայաստանի ապապուհի օրներկերը, ներկա պատգամավորների կողմից հաստատվում են նիստի օրակարգն ու կազմը։ Օրակարգի կարևոր հարցերից է ուսանողական խորհրդի նոր նախագահի ընտրությունը, բայց մինչ այդ դեռևս գործող նախագահ Սուրեն Ղալայանը նախ ներկայացնում է իր ղեկավարած 2 տարում կատարված աշխատանքները, տեղեկացնում, որ ուսխորհուրդը փորձել է հնարավորության սահմաններում արձագանքել կարևոր նշանակության բոլոր միջոցառումներին, մասնակցել քաղաքի, մարզի ու հանրապետության ակտիվ կյանքին։ Կարևորվել են բարեկորցությունը, ուսանողների ազատ ժամանցի ճիշտ ապահովումը, բուհն ակտիվ է եղել արտաքին կապերի գործում։ Բոլոր ծրագրերի հիմքում եղել է ուսանողի պաշտպանությունը, սովորելու համար բարենպաստ միջավայր ապահովելը։ Ուսխորհուրդն է եղել ուսանողի խնդիրները տեղ հասցնողը։ Ելույթը Սուրեն Ղալայանն ավարտում է շնորհակալական խոսքով, դիմելով բոլոր նրանց, ովքեր 2 տարի արդյունավետ աշխատել են, ապա տեղեկացնում է, որ այլևս չի առաջադրվելու, և առաջարկում է իր տեղակալ Հենրի Մատինյանի թեկնածությունը։ Քվեարկությունն անցնում է բաց տեսանելի բոլորի համար, այլ թեկնածու չկա, ներկաների կարծիքն էլ միանշանակ է, Հերին արժանի է շարունակել ուսխորհրդի կիսատ թողած աշխատանքները, ի վիճակի է հանդես գալ նոր գաղափարներով ու արդյունավետ ծրագրերով։ Բոլորի շնորհավորանքները ուսխորհրդի նորընտիր նախագահին են ուղղված, հաջորդում են նաև հետընտրական առաջին խոստումները։ Ստանձնելով ուսանողական խորհրդի նախագահի պաշտոնը, ես պարտավորվում եմ շարունակել ուսանողական խորհրդի նախկինում կատարված գործունեությունը, պարբերաբար կազմակերպել ինտելեկտուալ, գիտակրթական, մշակութային և այլ բազմաթիվ միջոցառումներ, պաշտպանել Վանաձորի պետական մանկավարժական ինստիտուտի յուրաքանչյուր ուսանողի իրավունքներն ու շահերը։ Առաջարկությունների հիման վրա փոփոխություններ են կատարվում ուսանողական խորհրդի կանոնադրության մեջ։ Նորընտիր նախագահն առաջարկում է 2 տեղակալների թեկնածություն, որը ևս միաձայն ընդունվում է։ Ուսանողական նոր խորհուրդը ձևավորված է, հնչում են փոխադարձ շնորհավորանքներ և արդյունավետ աշխատանքի բազմաթիվ մաղթանքներ։ Լիանա Մխիթարյան, Արտակ Բրուտյան, Մոլորակ։